Սևանի շուրջ ապօրինի շինարարությունից եմ ուզում հարցնեմ, արդյոք հետևում եք այդ պրոցեսին, որտեվ հեղափոխությունից հետո հայտարարվեց, որ ապօրինի շինություններ թույլ չեն տրվելու, եղածներն էլ պետք է քանդվեն։ Ինչ փուլում եմ, պան Սանոսյան, այդ ապօրինի շինությունները։ Տեսեք, Սևանի շուրջ մի քանի հազար ապօրինի շինություն կա, եւ եթե ուղղակի նայենք նիշից 1105 մետր նիշը, եթե տիվը ճիշտ եմ հիշում, 6400 նման շինություն կա, որոնք ինչ-որ փուլում պետք է հեռացնել։ Ուղղակի կարծում եմ, հաշվի առնելով, որ դրանք արդեն կան, պետք է որոշակի փուլային եղանակ մշակել և ըստ բարձրության, ըստ նիշի հերթով դրանք քանդել։ Այսինքն, եթե կա մի շինություն, որը 1104 մետրի վրա է և որոշակի այնտեղ գործունեություն է ծավալվում, պետք է որոշակի իրավական կարգավորումներից հետո թողնել ինչ-որ ժամանակ աշխատեն, հետո քանդեն, հաշվի առնելով, որ այսպես թե այնպես արդեն կառուցված է, բայց գոնե 1101.5 մետր նիշը, որը արդեն լճին շատ մոտիկ նիշ է, պետք է այդ հատվածում արդեն ապօրինի շինարարությունները հեռացնել, այնտեղ տարբեր նշանակության կամ պետական որոշակի ենթակայության և մասնավոր։ Կարծում եմ, վերջին տարիներին նման ծավալի ապօրինի շինարարություններ չունենք, դրանք հիմնականում մինչ այս եղած շինարարական աշխատանքներ են, իսկ շատ ավելի մանրամասը չեմ տիրապետում, որտեղ Սևան ազգային պարկի հետ կապված խնդիրները գտնվում են շրջակա միջավայրի նախարարության տիրույթում։ Մենք նկատեցինք Գավառ Լճաշեն ճանապարհի նախորդային այդ ճանապարհով երթևեկում ենք, նկատեցինք այնտեղ շինարարություն էր սկսում, հենց Սևանի ափին երևում էր, որ ապօրինի շինարարություն է, ուզում էի հասկանալ, որքանով եք տեղյակ, ովքեր են կառուցողները, ինչ քայլեր կձեռնարկեք, կուսումնասիրեք արդյոք ինչ է այնտեղ տեղում։ Կոնկրետ ձեր նշած շինարարությունից տեղյակ չեմ կանձնարարել, մեր քաղաքաշինության մասնագետները նայեն, առաջի բանը, որ պետք է նայել, իհարկե շինության թույլտվությունը համապատասխան փաստաթղթերից բացի նիշն է պետք նայել, իսկ եթե նիշից ցածր լինի, չեմ կարծում, որ որևէ մեկը թույլ կտա կսարքի, բայց առանձնատուկ ուշադրություն դարձնում։ Հասանասյան, նաև մենք այստեղ գալուց առաջ տեղեկացանք, այսպես մեզ տեղեկություն փոխանցեցին, չնայած ասում եք, որ շինարարական ճանապարհաշինությունը լայն թափով ընթանում է Գեղարքունիքի մարզում, նշվեց, որ ձեր հարազատ գյուղում ձեր մարզպետ լինելուց հետո ասֆալտապատում եք իրականացրել, մեծ ուշադրություն եք դարձրել հատկապես գյուղին և ոչ մնացածին, ինչու, կա այդպիսի բան իրականում։ Իհարկե չկա, և կարծում եմ, որ Մանգակ մարզում տեսնեք քանի տեղ է ասֆալտապատման աշխատանքներ արվել, նման հարց կարծում եմ չի առաջանա։ Այո, մեր համայնքում էլ նախորդ տարի ասֆալտապատման աշխատանքներ են արվել, այս տարի էլ կան, բայց ես ուզում եմ, քանի այդ հարցը առաջացել է, մի կարևոր տարբերության մասին խոսել նախկին մարզպետների և այժմյան մարզպետների։ Հիմա մարզպետների հիմնական աշխատանքը սուբվենցիոն ծրագրերով հետևյալն է, համայնքների հետ աշխատանք տանել, որ համայնքների բյուջեներում գումար կա, այդ գումարներով ծրագրեր, փաթեթներ պատրաստել, հայտեր ներկայացնել և հայտերը հաստատվելուց հետո իրականացնել։ Նախկինում այդպես չէր, նախկինում սուբվենցիոն ծրագրեր չկար, մարզպետին տարվա այսպես հնարավորություններից ելնելով կանչում էին, ասում էին, այս տարի 1 միլիարդ դրամ կարող են քեզ փող տալ, այսպես ասած, մարզում աշխատանքներ իրականացնելու, և այո, լինում էր այդ ժամանակ դեպքեր, երբ որ մարզպետը արդեն որոշակի քմահաճույքով էր այդ գումարը ծախսում, թե որ համայնքի վրա ծախսել։ Հիմա մարզպետը ինչքան իր համայնքը սիրի, եթե համայնքի բյուջեում գումար չկա, ոչինչ չի կարողանել, այնպես որ այդտեղ բացարձակ սուբյեկտիվ ոչինչ չկա, այս պահին մարզի 32 համայնքում ասֆալտապատման աշխատանք կա, իհարկե կարող է դրանցից մեկնել մեր համայնքի լինել նորմալ։ Վերջին հարցս, նաև տեղեկություններ կա, որ ձեր ընկերներին, մտերիմներին աշխատանքի եք տեղավորում, ձեր կուրսեցիներին, բարձր պաշտոնների եք նշանակում, որքանով է այդ տեղեկությունը իրական։ Ուրեմն ես 2 տարուց ավել է Հայաստանում պետական բարձրաստիճան պաշտոնյա եմ, ընդամենը 1 բարեկամ ունեմով աշխատանքի տեղավորվել, երկրորդ նման բարեկամ չեք կարող գտնել, իսկ չնայած դա այնպես որևէ տեղ արգելված չէ օրենքում, որ մեր բարեկամները կարող են աշխատել, ինչ վերաբերում է կուրսեցիներին, հասկանում եմ, երևի խոսքը Վարդենիս համայնքի ղեկավարի մասին է, Վարդենիս համայնքի ղեկավարը ընտրվել է մեր հարգելի Վարդենիսցիների կողմից, ձայների ճնշող մեծամասնությամբ, այնպես որ մնացածը կարող եք Վարդենիսում տեսնել վերջին 1-1.5 տարում ինչ ծավալի աշխատանքներ են իրականացվել։ Շնորհակալ եմ։